Պարոն Կոստանյան, քանի որ Նախ ժամանակը ով էր քիչ է, ասել, դե ով էր ասել, Անդրանիկ Քոչարյանը, Անդրանիկ Քոչարյանի հետ կապված ես որը մի անգամ լուրջ պաշտոն էր ակնկալում հոկտեմբերի 27-ի ժամանակ ցուցակով ներկայացված։ Ես ձեզ մի բան ասեմ, Անդրանիկ Քոչարյանի մասով ես մի բան եմ ասել, կարծում չեք մտածել։ Ավելին, եւ նաեւ ու մտերմուհին անցաթղթեր էր իջեցնում Նաիրի Հունանյանի եւ նրա խմբի համար ցուցումներում կան։ Սենց ասեմ, Անդրանիկ Քոչարյանին որևէ կերպ մեկնաբանելը ողջամիտ մարդուն կհանգեցնի ինտելեկտուալ հյուծման։ Ես դա միշտ եմ ասել։ Հետևաբար Անդրանիկ Քոչարյանի որևէ հայտարարություն չի կարելի վերաբերել այդ հայտարարությանը ուր մնաց մեկնաբանել։ Դա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է իր մասնակցությանը թե հոկտեմբերի 27-ի, թե մարտի 1-ի գործընթացներին, ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ ամեն ինչը շատ շուտով կպարզվի։ Ընդհանրապես դա պարզ է, ուղղակի խնդիրը նրանն է, որ շատ անկեղծ ասեմ, այս 2-2.5 տարվա ընթացքում, քանի որ այս գործը բավականին հրապարակային քննարկվում էր, ինձ համարել որպես այն ժամանակվա դատախազի դեռևս անհայտ բաներ կային, որոնք հիմա արդեն ինձ համար պարզվեցին, այսինքն պատկերը ինձ համար արդեն ամբողջականացավ, բավականին շատ հանգամանքներ, որոնք նոր են իհայտ եկել։ Եվ ես դες վստահեցնում եմ, որ այդ բոլոր հարցերի պատասխանները մենք շատ շուտով կունենանք։